Պարոն Մանուկյան, ժամեր առաջ ահազանգել էիք, որ Արթուր Չախոյանի նկատմամբ հարձակում է տեղի ունեցել, կարող եք վերջին տեղեկություններով։ Իհարկե կարող եմ, ես Արթուրին արդեն հանդիպել եմ ոստիկանության բաժանմունքում, խոսել եմ ինչի համար է եղել, Արթուրն ասում է, քանի որ խոսում էր այդ գույքի մասնավորեցման մասին, մասնավոր մեղադրանքը Վարդան Ղուկասյանի նկատմամբ, ասում է, ես ուզում էի զուգահեռները տանեի, որ Երևան քաղաքում ցույց եմ տվել ապօրինի շենք շինություն, ցույց եմ տվել, որ թվացյալ ենթադրյալ կաշառք են տվել իրան, այդ հարցը ուղղել եմ Տիգրան Ավինյանին, անպատասխան է մնացել, այդ ժամանակ վիճաբանություն ա եղել ոստիկանների հետ, մարդկանց հետ, զանգել է ոստիկանություն մի քանի օր առաջ, ասել է սենց խնդիր կա։ Այսօր գնում այնտեղ 5 հոգով հարձակվում են, ծեծում են Արթուրին, գողանում են հեռախոսը, բանկային քարտը, ID քարտը, ու դրանից հետո Արթուրը զանգում է ոստիկանություն, ոչ մեկ չի պատասխանում, չի գալիս, ստիպված ինքը գնում է բաժանմունք, որ սենց դեպք է տեղի ունեցել։ Ու ինչն է հետաքրքիր, երկակի ստանդարտները, այսինքն Երևանում ակնհայտ ի ցույց ես դնում, որ նույն մասնավորեցման են տանում չօտարվող տարածքում կառուցված, զավթված շինություն, ստեղ քար լռություն զրոյական, իսկ Գյումրիում թվացյալ ինչ որ գործ են կարում մարդու վրա, աբսուրդ։ Ու գիտեք ինչն է աբսուրդ, հա, ինչն է աբսուրդ, որ Վարդան Ղուկասյանին ներկայացած մեղադրանքով ասում են կաշառք է պահանջել, բա շուստրիներ, բա եթե էսի ցիրկ չի, որ դուք ցույց եք տալիս, կաշառք է պահանջել այդ մարդը, սպասեիք կաշառքը բերեր տար, կաշառքի փողն ձեռը, բռնեիք, ասեիք, ան, էսի կաշառք է, էսի, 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 այսինքն ակնհայտ է, որ էսի հերթական իրանց այդպես մոնտաժված շոուներն է, իսկ որ իրանք մոնտաժվելու են սկզբից իրանց մոտ ստացվում էր, մարդիկ հավատում էին, բայց մի արդեն վերջի դեպքերը ցույց է տալիս, որ իրանք այտենց անտաղանդ, մարտնչող տգիտությամբ մոնտաժ անողներ են։ Ինչ մարմնական վնասվածքներ ունի Արթուր Չախոյանը եւ արդյոք այդ իրերը, որոնք իրենից գողացվել էին, վերադարձվեցին։ Չէ, չեն վերադարձել, որքանով որ ես գիտեմ, այսինքն ոստիկանությունը զբաղված այս Գյումրիի դեպքերով, այսինքն ոստիկան չի եղել բաժանմունքում, որ գան դեղ, էլի հասկանում եք, ենթադրում եմ, որ չի եղել։ Բոլորին ուղարկել են Գյումրի, ինչքան ամբողջ Հայաստանում մեկ ոստիկան կար, ուշքումիտները ստեր այդ խկատակությունն, էլի իր մարմնական վնասվածքների հետ կապված, չգիտեմ, անձի այդ բանից ելնելով ես հրապարակեմ, թե չէ, դրա համար չասեմ, էլի վնասվածքներ ուներ, բայց ասեմ։ Ես էլ եմ շնորհակալ։